Կիերամ ամառացի ընկերությունը, հաշվի առնելով բազմաթիվ հաճախորդների ցանկությունը, առաջարկում է ֆինանսական աշխարհի ապառիկ պայմանների լավագույն տարբերակները. 0%, այո, տարեկան 0% տոկոսադրույքով. Հերոստադիտող, բարի երեկո, հարգելի հանդիսատես։ Մեզ մոտ գալիս են մարդիկ եւ փորձում են ծիծաղեցնել Հայկին եւ Գարիկին իրենց իսկ գրած կատակներով կամ, չգիտեմ, ուրիշ տեղից վերցրած կատակներով։ Մենք ոչ մեկին չենք օգնում։ Իսկ ծիծաղեցնել պետք է Հայկին ու Գարիկին, դիմավորեք։ Լավ եք, մեկ շաբաթ անցել է, ի՞նչ եք արել մեկ շաբաթվա ընթացքում։ Բավականին շատ հաց ենք գրել եւ սյուրպրիզ էր հարցը։ Ինչ-ինչ հարց կներ, դու ես։ Մեկ շաբաթ անցել, ի՞նչ ես արել մեկ շաբաթվա ընթացքում, հետաքրքիր է։ Կա երկու պատասխան, մեկը շատ երկար է, որ պետքա պատմեմ, ինչ եմ արել, երկրորդը միշտ կարճ է, կոչվում է քո ինչ գործ։ Չգիտեմ որը ընտրեմ, հիմա երևի երկրորդ։ Մերսի լավ պատասխանի համար։ Լավ։ Շատ հայտնի եք դուք տղաներ, ձեզանից շատ են պարտքով փող ուզում։ Ինձանից ուզում եմ, բայց պարտքով չէ, պարտքը հիմնականում։ Հետ, հա։ Քեզանից, Հայկ ջան։ Ահա, ինձանից ճիշտ է շատ են ուզում, անգամ ես վերջերս որ զանգում են ձերքի երախոսից, վերցում ասում եմ Հայկ խնայի բանկը լսում է։ Հա, Հայկ փոստը, էլի Հայկ փոստից կարող են։ Լավ, եկեք Հայկին եւ Գարիկին ուղեկցենք իրենց համար նախատեսված սեղանի շուրջ։ Իսկ ես ծանոթացնեմ մեր խաղի կանոնների հետ։ Մասնակիցը առաջին փուլի ընթացքում ստանում է 1 րոպե ժամանակ, որի ընթացքում եթե ծիծաղեցրեց, վաստակում է 5000 դրամ։ Երկրորդ փուլում ևս ունի 1 րոպե, եթե ծիծաղեցրեց, վաստակում է 25000 դրամ։ Երրորդ փուլում ծիծաղեցնելու դեպքում վաստակում է 50000 դրամ, 4-րդ փուլում 100000 դրամ եւ 5-րդ փուլում 250000 դրամ։ Մենք ունենք նաեւ եզրափակիչ փուլ, որի ընթացքում մասնակիցը պետք է ծիծաղեցնի նրանց երկուսին միաժամանակ, եթե ծիծաղեցրեց, վաստակում է 1 միլիոն դրամ։ Ցանկացած փուլի ընթացքում մասնակիցը կարող է վերցնել իր վաստակած գումարը եւ հեռանալ, այլապես եթե մասնակցեց եւ չծիծաղեցրեց, կորցնում է ամբողջ վաստակած գումարը։ Դե ինչ, արդեն կարող ենք սկսել։ Ես այս երկու էկրանների օգնությամբ ուրախալի նայելու եմ Գարիկի մռութ եւ Հայկի գեղեցիկ, շատ գեղեցիկ իդեպ դեմքին։ Եթե մասնակիցը ծիծաղեցրեց, ես կկանգնեմ խաղը։ Եթե ոչ, ժամանակը ինքնինան կկանգնի եւ մասնակիցը կպարտվի։ Կարող ենք սկսել։ Ես դիմում եմ Հայկին եւ Գարիկին։ Պատրաստ եք։ Այո։ Դե սկսեցինք։ Դիմավորեք Էդմոնդ Մխիթարյան եւ Ռոբերտ Ասատրյան, քաղաք Մասիս։ Բարև ձեզ տղաներ։ Բարև ձեզ։ Տեսեք Գարիկ ձյաձյան եւ Հայկ ձյաձյան ինչ են ասում։ Բարև ձեզ տղաներ։ Բարև ձեզ։ Դենս կոնկրետ ինչ-որը բաներ չունեմ ասել, ուղղակի տեղեկացնեմ մեր սիրելի հերսետողին, որ Էդմոնդը ուզում է գումար վաստակել, որպեսզի պարկերը փակի։ Էդմոնդը ձեզանից։ Ես եմ։ Դու ես պարկի տակ ձեզանից։ Սիրած մարդ։ Դա չկա էլի, որ պարկ չունենա, ասենք։ Չէ, կա։ Կա։ Շատ են միջելուց։ Ասենք այդ ում ես պարկ, ինքը պարկ չունի, ասենք։ Սիրած մարզաձև քուչի կռիվ։ Ունեք հա տրեներ, ամեն ինչ նորմալ։ Նոր շաբաթը 3 անգամ տնեցիք բոթասները բան դնում են սպորտսմեն, գնում են քուչի կռիվ։ Չէ, դուք իգաբակ էլի ասենք։ Մուչալ։ Դպրոցում որն եղել ձեր սիրած առարկան են, որ միշտ երկուս էի ստանում։
եթե դառնա կարժը պատգամավոր ինչի դեմ կպայքարեք թոշակառուների, որովհետև աշխատավարձից կեսը պիտի իրենց տամ։ Առանց ձեզ էլ պայքարում են իրենց դեմ, կարող եք հանգիստ դնել։ Եվ ինչ եք անելու շահազգումարով, գրել եք չեմ մտածել։ Հա, դա չի մտածել։ Դենց ով շատ փող անունում էլ չի մտածում։ Կների համար երևի տուն բան առնի էլի։ Լավ, ինչ թվում է սկսենք, մենք պատրաստ ենք շատ դրական դիսկերով։ Իսկ եկեք տղաներին հարցնենք, դուք պատրաստ եք։ Հա, պատրաստ եմ։ Առաջին րոպեն սկսվեց տղաներ։ Մեր հարևան այնքան անորմալ է, որ մի անգամ մտավ եկեղեցի, ասին մոմար, ասես մերս, ես բատարե ունեմ։ Մեր հարևան այնքան անորմալ է, որ մի անգամ ասեցի հավի, որ մասն ես սիրում, ասես բնավորությունը։ Մեր հարևան այնքան անորմալ է, որ մի անգամ երազում մեծ լավաշ կերավ, զարթնավ տեսավ տակի պրաստինը չկա։ Մեր հարևան այնքան անորմալ է, որ մի անգամ քայլում էր, ոսկի տեսավ, ասեց երնեք սրագտնողին։ Մեր հարևան այնքան անորմալ է, որ զույգ երեխա ունեցավ, ասեց ես մեկ նիզնից է, բայց մեկ նոմից է։ Մեր հարևան այնքան անորմալ է, որ մի անգամ հարցրեցի ժամը քանիս է, ասեց հիմա թե վաբշե։ Մեր հարևան այնքան… Ստոպ, ստոպ, գարիկը ծիծաղեց։ Շնորհավորում եմ տղաներ, դուք վաստակեցիք 5000 դրամ։ Գարիկ, ինչու ծիծաղեցիր։ Չեմ կարող բացատրել, Ռոբերտ, իրականում ուղղակի ծիծաղս եկավ, որովհետև… Ես իրոք չհասկացա, բայց բան չունեմ ասելու։ Դե լավ, ճշմարտությունը ասեմ, տղեկը 5000 դրամ ես էի պարտ տղեկին, հագեցի սենց։ Լավ, տղաներ, դուք ունեք արդեն 5000 դրամ, պատրաստ եք մասնակցել երկրորդ փուլին։ Այո։ Եթե չծիծաղեցնեք, կորցնում եք 5000 դրամը։ Ոչինչ։ Երկրորդ փուլը սկսվեց։ Մեր հարևանն այնքան անորմալ է, որ ասիմ Red Bull-ը թևերա տալիս, խմավ ու իրան 5-րդ հարկից գցեց։ Մեր հարևանն այնքան անորմալ է, որ մի անգամ շենք էր կառուցում, կրանը թողեց մեջը։ Մեր հարևանն այնքան անորմալ է, որ մտավ եկեղեցու, սաղ մոմերը փչեց, հանգցրեց։ Տերարն ասեց, ինչ ես անում, ասեց, հե, այսօր ծնունդս է։ Մեր հարևանն այնքան անորմալ է, որ մի անգամ ասեցի գազը վտանգավոր է, այդ օրվանից տան մեջ դանակով է մանգալի։ Մեր հարևանն այնքան անորմալ է, որ գնաց Լևի ՀԴՄ-ի կտրոն պահանջեց։ Մեր հարևան այնքան անորմալ է, որ մի անգամ ֆուտբոլ էր նայում, հարցրեցի ով ա խաղում, ասեց ուղիղն ու եթերը։ Մեր հարևանն այնքան անորմալ է, որ էշի դիչավ… Հայկը ծիծաղեց և Հայկի ծիծաղը տղաներ ձեզ բերեց 25000 դրամ, շնորհավորում եմ։ 25-ը լինքներ էլի պարկ երևի։ Տղաներ, շնորհավորում եմ ձեզ։ Բարգեացրեք, այս անգամ լավ կատակեր, դրա համար ծիծաղացի։ Իրոք, այս անգամ ես կասեի անեկդոտ չէր։ Այո, այս անգամ անեկդոտ չէր։ Մեկ անեկդոտ, է։ Հա։ Տղաներ, դուք վաստակեցիք 25000 դրամ։ Մասնակցում եք երկրորդ։ Չէ, բոլա, Էրիկա։ Հերիք է։ Դե դեպքում խնդրում ասեք այդ կատակը դուք էիք մտածել, թե ձեզ օգնել էին։ Ուղիղն ու եթերը, ուղիղ մենք էինք մտածել այդ մեկը։ Ասեք ազնիվ խոսք։ Ազնիվ խոսք։ Ապրեք։ Ազնիվ խոսքը հեշտ է, չէ՞, պատասխանատվություն չկա։ Դե շնորհավորում եմ, կարող եք Հայկից և Գարիկից վերցնել ձեր վաստական 25000 դրամը։ Եկեք ծափարենք Ռոբերտին և Էդմոնին։ Շնորհավոր։ Եվ ծափարություններով ուղեցենք։ Կարծիքով երկուսն է դժվար էր ծիծաղեցնելը, որտև ուշ ծիծաղեցին մի քիչ, վստահ չէին, որ կշահենք, բայց դե շահեցինք։ Եկեք դիմավորենք մեր մյուս մասնակցին, Արթուր Հարությունյան, քաղաք Աշտարակ։ Ես ասեցի Արթուր Հարությունյան։ Այո։ Այո։ Էդի թուրս է, շուրջ չի եկի։ Արթուր ջան, խորհրդի կարգով կարող ես կերպարով չխոսել, որ հետագայում ավելի ծիծաղեցնես Հայկին և Գարիկին։ Պարզապես խորհրդի կարգով։ Խնդրեմ Հայկ, խնդրեմ Գարիկ։ Այստեղ շատ հետաքրքիր պատասխան կա, ինչ եք անելու շահած, ինչ եք անելու շահած գումարով, պատասխանները կգնեմ մեր հարևանի կնոջ ձայնը, որ էլ չլսեմ։ Հայն, թաղաշ, աշխորը գորը մա, լիլոն։ Հարևանը տեղյակ է ձեր պլանների մասին։ Հա։ Եթե ոսկե ձկնիկ բրնեիք, ինչ կցանկանայիք, իրեն
ակվարիումի մեջ։ Բա, գիտես ինչ, հա։ Չեք շարունակել։ Չեք շարունակել, տարօրինակ է։ Այն ակվարիումի մեջ ինչ։ Ցանկանա։ Որ մի ճանաչումներ կտայի Բալաջան։ Լավ, հասկանում եմ, մեծ քինը Հայկո ջան, շատ չտանջենք ձեզ։ Հարցերը վերջացրեցին Արտուրին։ Այո, Արտուր տատի։ Հայկա։ Պատրաստ եք։ Հա։ Առաջին փուլ 1 րոպե սկսվեց։ Բալաջան, դու ինչ ես մինայի, ես ոչ այն վախտես դուրս կգայ լեննական, ամբողջ դիժեիս պես կքարանար։ Մաշեկը սիգնալ գտային, ջերը խրխնջային, լավ դիք մի ուրիշ անգամ կպա։ Համի ասեմ խի մեկի, այն թաղա չարսես խրգեց, ինչ աս ռիպ, դրանի չարսես կկարցած, ասես ոնց աս, երկու աշատ աշներ կու, լավ տատի, կնացին, կմոտ, եմնի պարե, այ կումոր ասեմ, հա, եկել եմ կախի կումոր շահեմ, խնդա, Խնդրեմ բալա։ Չես խնդրեմ։ Լավ։ Ինչ ասեմ այ աստված։ Ծահիկ։ Բայ։ Ինչ պետք է անեի այ աստված։ Խնդրեք ինչ ասեմ եմ։ Չէ, խնդա։ Չես խնդրեմ։ Ստոպ։ Ցավոք Արտուր, դու չծիզաղեցրեցիր ոչ Հայկին եւ ոչ Գարիկին։ Եկեք ծափարենք Արտուրին։ Շնորհակալություն մասնակցության համար։ Տպավորությունները շատ լավն էր, կարևոր մասնակցություններ, որը պետք էր պրոֆեսիոնալներին ծիծաղեցնել, որը ցավոք չհաջողվեց։ Դիմավորենք մեր մյուս մասնակցին Էդմոն Ավետիսյան, քաղաք Երևան։ Բարև Էդմոն ջան։ Բարև ձեզ։ Ո՞նց ես։ Լավ եմ։ Էդմոն ջան, դու կրթությունը գրել 4 դասան, 4 դասան արդեն ավարտեցիր։ Այ։ Որոշել ես շառնակես թե վերջ հերիքան։ Շառնակել եմ։ Դպրոցում որն է եղել ձեր սիրած առարկան, դե ես իմ, այսինքն դե ես իմ։ Իսկ ես տված ենց նոր առարկակամ եմ չգիտեն։ Այո, հնարավոր էր։ Էդմոն սկսեցինք։ Կոմդասում տարածվել է Չոման Անսոնային, խնդրում ենք հակնել հակագազ։ Այսին ծովորություն է հայերի մոտ, երբ որ մեկը մի անգամ փրշտում ասում են աղջիկ, երկու անգամ փրշտում ասում են աղջիկ, երրորդ անգամ ասում են դզզվսի թողիր էլի։ Հայկանոս գյուղը կորցրել է իր Հայկին ու Անուշին։ Երբ առաջին անգամ ես գնացի դպրոց, դասատուս ասեց, երբ ես առաջին անգամ գնացի դպրոց, դասատուս ասեց, Շնորհավորում եմ քեզ, Էդմոն, դու վաստակեցիր 5000 դրամ։ Լավ, Էդմոն, դու ունես արդեն 5000 դրամ։ Մասնակցում ես երկրորդ փուլին։ Ոչ։ Եկեք ծափարենք Էդմոնին, Էդմոն, Հայկից եւ Գարիկից կարող ես վերցնել քո վաստակած գումարը։ Հակաճուտ ես։ Ապրես։ Ուղեկցենք Էդմոնին բարձր ծափարությունը։ Ամեն ինչ լավ է։ Հաղորդումը շատ լավ է եւ նրանց երևի դժվար է ծիծաղացնել։ Նույն մահացի։
Ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Կիրակի կետեմ նորաբաց կայքն իր հաճախորդներին առաջարկում է արագ մատչելի եւ ամենակարևորը առանց միջնորդ գնել կամ վաճառել անշարժ գույք եւ մեքենա, ինչպես նաեւ գովազդել տարատեսակ ծառայություններ։ Մանրամասների համար պարզապես այցելեք www.kiraki.am կամ զանգարեք 096-54-72-54 կամ 055-54-72-54 հեռախոսահամարներով։ Դիմավորեք Հայկ Գուրգենյան, քաղաք Երևան։ Բարև Հայկ ջան։ Բարև, բարև։ Հայկ ջան, ես երկրորդական դեր եմ այս հաղորդման մեջ, երկրորդական դեր ունեմ, նենց որ Հայկ և Գարիկը։ Լավ, Գարիկը և Հայկը քեզ հարցերն են։ Հայկ ջան, բարի երեկո։ Բարի երեկո։ Լավ ես։ Շատ լավ։ Ուզում ես ես բանը կպել, հետո հասկացա, որ բեղ այդ։ Մանկապարտեզի հանդեսի ժամանակում դերն է քաղացել, դու պատասխանել ես Հայկո Մկոյի։ Այո։ Հայկո Մկոն մի հոգի չի, էլի հետ է։ Որտեղ եք աշխատում ՂԳԶ Ստանում։ Դա իրականություն է։ Ոչ։ Ինչ ցույց եմ սկսենք։ Հայկ ջան, պատրաստ ես։ Շատ ուրախ եւ պոզիտիվ սկսեցին, ինձ թվում է այդպես էլ կշարունակվի։ Անշուշտ։ Առաջին փուլ, մեկ րոպե, սկսվեց։ Բարի ուրախ ջան, հայ երա։ Ոնց որ ասեմ, մազին կրակե բայց հոգով ճաբել ենք, հայ։ Ես ու կանիգս եկել ենք հումոր անելու։ Չխնդացիք աղբեր ջան, նա դուրի, ստե մեկը բիսկվ եմ աղբեր ջան։ Ուր արա, յա, բիսկ եմ արեք ջարջոն եմ աղբեր ջան։ Խնդարը ինչ ես մուտան դիտեմ կով նայմ աղբեր ջանը, չին լմա, լավ, ձեզ նմանիմ, բարի երեկո, եթերում հորիզոն լրատվականն է և Արմեն Զուլյանը։ Ստոպ, շնորհավորում եմ Հայկ, դու վաստակեցիր 5000 դրամ։ Շնորհակալություն։ Ծիծաղեցրեցիր Հայկին, պատրաստ ես մասնակցել երկրորդ փուլին, որտեղ կարող ես վաստակել 25000 դրամ։ Եթե չծիծաղեցնես, կորցնես 5000 դրամը։ Գնացինք։ Երկրորդ փուլ սկսվեց։ Այսօր մեր եթերումը կարող եք դիտել։ Փարիզում ֆայլաբազար է բացվել։ Միջազգային շուկայում բարձրացել են փիփերթի, ավելուկի և ֆստխի գները։ Հայաստանը ներմուծվել 200 տոննա էլիտար կոմբիկեր, հայկական պանրի, չեչիլ պանրի արտահանման համար Անգլիա հատուկ չեչիլի նկարն է փակցվել վրան։ Անցնենք առաջ։ Սուրեն Բաղդասարյանդեմ կնա գոլխը պի արի։ Ստոպ, ստոպ, Հայկյան, ծավում եմ, բայց ինչ կարողացար ծիծաղեցնել, և եկեք ծապարենք Հայկին և ուղեցենք։ Շնորհակալություն։ Ինձ թվում է ուղղակի
ինչ որ բան շատ երկար էի նախապատրաստել ու եթե փոխեի նույն րոպեի ընթացքում մի ուրիշ բան, կարծում եմ կանցնեի։ Մավորենք մեր հաջորդ մասնակիցներին՝ Եղիշե Սարգսյան, Մարիամ Գևորքյան, Արման Առաքելյան, Մարիամ Բարսեղյան, Բենուր Ղազարյան, Զոդիակ, Քաղաք Հրազդան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կարող եք ասել, դուք ինչ որ խումբ եք ներկայացնում, միգուցե ինչ որ մի ուսումնական հաստատություն, որ մենք իմանանք։ Մենք ներկայացնում ենք Հրազդան թատերական Զոդիակ Իմպուլս թատերական ստուդիան։ Եա, շատ հաճելի է, ծափարություններ։ Իսկ դուք գեղարվեստական ղեկավարն եք։ Ես կազմակերպիչն եմ, այո։ Դուք կազմակերպիչն եք։ Դուք ելույթ ունենալու եք։ Անպայման։ Հասկանալի է։ Ոնց որ եւ բոլորը այստեղ պատասխանել եք տարբեր հարցերի, որոնք նշված էին հարցաթերթիկներում, մի քանիսին անդրադառնանք։ Օրինակ, ազատ ժամանակ ինչով եք զբաղվում, Մարիամ պատասխանել է՝ տանը տրճիկ եմ տալիս։ Շատ հետաքրքիր է, տրճիկը ինչ է ընդհանրապես նշանակում։ Ինչ է, ես կարծեմ ինչ լեզվով է այդ բանը։ Այո, կամ ինչ լեզվով է։ Ամենաշատը ինչից եք վախենում, այստեղ Եղիշեն նշել է կլոուններից ավելի ճիշտ ծաղրացուներից, այսինքն կլոուններից այդքան չեք վախենում, ինչքան ծաղրացուներից, հա՞։ Այո։ Լավ, շնորհակալություն պատասխանների համար։ Մենք սպասում ենք ձեր ելույթին։ Կներեք մի բան ավելացնեմ, առաջին փուլուն հաղթելու դեպքում իսկ մեկը գումար չի վաստակում, նրանք 6 հոգով են։ Ինչև է, պատրաստ եք։ Եթե հաշվի առնենք, որ ամենաթույլը կտուժվի այս փուչուրիկ երեխան։ Չի ասի։ Ամենամեծը կտուժվի։ Լավ, պատրաստ եք։ Այո։ Առաջին փուլ եւ մեկ րոպե սկսվեց։ Առաջինը։ Ժամը։ Երկրորդը երրորդն է գալի։ Շնորհավորում եմ։ Դուք զուգ տղա եք ունեցել։ Ոյ։ Բայց ո՞նց։ Մեկ ինձնից, բա մյուսը։ Շնորհավորում եմ։ Ձեր կինը տղա է ունեցել։ Բայց ես ինչ եմ ունեցել։ Հաջորդ դեպքը երկու ընկերներ։ Դրախտի հարվարդ ծաղիկ էին պերին։ Ապեր ես որ գիշեր դազատես։ Հի, ընգեր ես, ինչ այլ է։ Հը, ուզում եմ հետըտ կնել։ Ոնց հետըտ կնել։ Հոտակություն չունես։ Այդ ինչ այլ է, որ ուզում ես հետըս կնես։ Գիշեր էր ասում տպում եմ, ուզում եմ ընգել։ Ստոպ, ստոպ։ Ցավալի է, բայց դուք չվաստակեցիք նույնիսկ 5000 դրամ։ Եկեք ծափարենք Զոդիակ թատերական խմբին եւ ուղեցենք։ Մեծ բավականություն ստացանք, շփվելով բոլորի հետ, ձեռք բերեցինք բազմաթիվ ընկերներ, ծանոթներ, երևի դա կարևորն էր։ Դիմավորենք մեր մյուս մասնակցին, Արշակյան Աննիչկա, Բաղակ Երևան։ Բարև ձեզ, Տիկին Աննիչկա։ Բարև ձեզ, հարգելիներս։ Ուրախ ենք, բարև ձեզ։ Տիկին Աննիչկա, այս կողմ։ Բարև ձեզ, ուրախ ենք, բարև ձեզ։ Տիկին Աննիչկա։
Իմիջայլոց ասեմ, որ Տիկին Անիշկան միակ մասնակիցն է, որ մտավ եւ ողջունեց բոլորին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես Միրոպե։ Ես իմ սազով, ես իմ կարքով եկա ես ձեզ տեսության ուրախացնելու։ Եղավ, շատ շնորհակալություն։ Միքան Տիկին Անիշկա, եկեք ես ժամանակը ազդարարեմ եւ սկսենք, այո։ Այո։ Մեկ րոպեն։ Գնաց, սկսվեցինք։ Ուրեմն տղան մոտենում է, որ նշան դնի աղջկան։ Բերում է զիզի բիզի բաներ։ Ասում է աղջիկը, «Էս ինչ է»։ Ասում է, «Ֆինդու ֆլուշկա է»։ Դե գյուղացի աղջիկեն, «Ֆինդու ֆլուշկեն ինչ եմ անում»։ Էդ էլ միան ճղտի թոերտա։ Պրիանիկը։ Stop. Stop. Շնորհավորում եմ Տիկին Անիշկա, դուք վաստակեցիք 5000 դրամ։ Պրիանիկով դուք վաստակեցիք։ Գարիկը Պրիանիկի վրա ծիծաղեց։ Տիկին Անիշկա, դուք արդեն ծիծաղելու ասացիք։ Դուք արդեն ունեք 5000 դրամ, մասնակցում եք երկրորդ փուլին։ Այո։ Որտեղ կարող եք վաստակել 25000 դրամ։ Այո։ Եթե չծիծաղեցեք, կկորցնեք 5000 դրամը։ Այո։ Երկրորդ փուլը սկսվեց։ Պրիանիկը, ուրեմն։ Շնորհավորում եմ։ Դուք վաստակեցիք 25000 դրամ։ Եկեք եւս մեկ անգամ ծափարենք։ Իստում է սա աշխարհում միակ դեպքն է, երբ Պրիանիկը ծիծաղեցնում է երկու անգամ։ Պրիանիկը 25000 դրամ փողաբերում է։ Ահա, թույլ տվեք, թույլ տվեք, որ մինչև վերջ ասեմ։ Չէ, իրոք, Տիկին Անայի շատ ներողություն ես 25000 դրամի համար։ Տիկին Անիշկա, դուք ունեք 25000 դրամ։ Մասնակցում եք երրորդ փուլին, որտեղ կարող եք վաստակել 50000 դրամ։ Այո, այո։ Եթե չծիծաղեցնեք, կկորցնեք 25000 դրամը։ Այո, այո։ Կներեք, պատրաստ եք։ Պատրաստ եմ։ Սկսեցինք։ Հերը ամուսնացնում է տղային։ Ասում է, քեզ համար կին եմ բերել։ Տղա ջան, գնա կնոջդ մոտ։ Ասում է, չէ, պապա ջան, ես չեմ էտա, դու գնա։ Ասում է, ոնց թե։ Ասում է, իմ կինը մամատա, ես էլ քեզ եմ բերել, ես կնոջը քեզ համար եմ բերել։ Վերջը տեսնում է, էլ ճար չկա, կեսրարը քաշում է, հարսին ներս։ Տղան արանքից նայում է դրան ու ասում է. Ծափատալի պարում է, այն աղջիկն էլ բղավում է, բան, մերը գալիս է ասում է, «Էդ ինչ է եղել, տղա ջան»։ Ասում է, «Բա, պապան է եկ վժծու»։ Հա։ Ստոպ, ստոպ, ցավոք, ցավոք դուք պարտվեցիք Տիկին Անիշկա, եկեք ավելի ու շատ բարձր։ Ծափարենք։ Շնորհակալություն եւ ուղեկցեք։ Պրիանիկը չպատմի, թույլ չտվին պատմի, Պրիանիկ ասեցի, որ պետք է ասեի, արդեն ծապ տվեցին, խանգարեցին։ Իրոք ես այս հաղորդման շրջանակներում ավելի գնալով ավելի եմ համոզում, որ հումոր անելը իրոք շատ դժվար է։ Եկեք դիմավորենք Հովիկ Ասատրյան և Սպարտակ Մովսիսյան, քաղաք Երևան։
Լավ, մերսի։ Եկեք ձեզ երկար չտանջենք եւ միանգամից սկսենք։ Եկեք։ Տղաներ, առաջին փուլ եւ 1 րոպե սկսեցինք։ Սպիտակաձյունիկն ու 7 թզուկները կազմակերպում են ընդունելություն 8-րդ թզուկի տեղի համար։ Կարմիր գլխարկը նկարահանվել է նոր մուլտֆիլմը, որը կոչվում է Արինցկեր գայլ։ Լիոնել Մեսին գրավելով Փյունիկի դարպասը ուրախությունից սրտի կատված է ստացել։ Կորել է Էմին Դավիդովը, գտնողին խոստանում են երկնքի բոլոր աստղերը։ Կարգոտը փչացրել է Բադրջանի ու Բիբարի տրամադրությունը։ Միկի Մաուսին հայաթում լոշտ են ասում։ Ինչ ընդհանրություններ ունեն Ուզբեկստանի ֆուտբոլի եւ Ռուսաստանի թենիսի հավաքականները։ Երկուստը չեն կարողանում ֆուտբոլ խաղալ։ Մանկապարտեզում ոստիկանները Աշոտիկի մոտից գտել են ջրով պիստոլետ։ Աշոտիկը ձերբակալված է, կատարում է նախաքննություն։ Զովաշենցին կազինոյում ապարատին կրվում է 2 գլուխբանի, 2 շիշմածուն ու պարտքամնում կես լիտր կաթ։ Պամելա Անդերսոն եւ Քիմ Քարդաշյանը այսօդ համատեղ կզբաղվեն նոր տեսակի մեծ ձմերուկների մշակմամբ։ Ցավոք տղաներ, ցավոք դուք չկարողացաք ծիծաղեցնել Հայկին եւ Գարիկին, եկեք ծափարենք տղաներին եւ ուղեկցենք։ Շնորհակալություն։ Դա ճիշտ ասած հուզմունքն էր, որ չծաղացրինք իրանց, ուղղակի առաջի փորձ էր, դրա համար էլ մի քիչ անհաջող ստացվեց մեր մոտ։ Դիմավորենք մեր մյուս մասնակցին, Հրանտ Ղազարյան, Հորիզոն, քաղաք Երևան։ Բարև ձեզ, պարոն Ղազարյան։ Ինչպե՞ս եք, պարոն Ղազարյան։ Ինչպե՞ս տեսնում եք։ Խնդրեմ Հայկը եւ Գարիկը ձեզ հարցեր ունեն։ Մանկապարտեզի հանդիպի ժամանակ ում դերն եք խաղացել։ Ահա, դուք հետեղ եք։ Այո, պարոն Ղազարյան։ Մենք շատ ավելի համեստ ենք նստած, քան վարողը։ Այստեղ մի քանի հարցի եք պատասխանել, կուզենայինք իմանայինք անկեղծ է, թե կատակ, մանկապարտեզի հանդիպի ժամանակ ում դերն եք խաղացել, գրել եք չեմ սիրել մանկապարտեզ գնալը եւ չեն տարել։ Ես լաց եմ եղել մանկապարտեզ չեմ ուզել գնալ, հայրս ասել է, որ չի ուզում, մի տարեք։ Սիկին իրական, իրական։ Հասկանալի է։ Լավ, շնորհակալություն պատասխանների համար։ Լսենք ձեզ։ Պարոն Ղազարյան, պատրաստ եք ասելու, կատակներին անցնելու, պատրաստ եք։ Մեկ րոպեն սկսվեց։ Երբ թուրնիկս տուն եկավ, ասեցի Մհերիկ ջան, կուզես դառնաս երգիծաբան, ես էլ քեզ կօգնեմ, դու ավելի շուտ հաջողության կհասնես։ Թուրնիկս մանկապարտեզում գերազանցիկ էր սովորում իմ բեջալոց։ Այն երեխաները, որ շատ քնում էին, շատ էլ ուտում էին, համարում էին գերազանցիկ երեխա։ Ասեցի, հա, կուզես դառնաս երգիծաբան։ Մեկ էլ թուրնիկս ասեց, պապիկ, դու կուզես դառնաս ձի։ Ասի, ոչ թե ինչի դառնամ ձի։ Ասես դելա, ոտես էշել մնա։ Այդ անեկդոտը ինքը սովորել էր մանկապարտեզում, եկավին վրա կատարեց եւ շատ էլ լավ ստացվեց։ Հաջորդը, հաջորդը, պարոն Ղազարյան, հաջորդ։ Նստած էի տրանսպորտում, մի փոքր երեխա մոր գրկից անընդհատ ուզում էր իմ երեսը կամ ճանգրել կամ խաղար պրոշեսը երեսից։ Ցավոք, ցավոք, պարոն Ղազարյան, դուք չծիծաղեցրեցիք Հայկին եւ Գարիկին, շնորհակալություն մասնակցության համար, ուղեկցենք պարոն Ղազարյանին։ Պարոն Ղազարյան, շատ շնորհակալություն, որ եկաք։ Երևի առաջի գործը այնպես հաջող չընտրեց, ես ուզում էի կամաց-կամաց գնալ դեպի ավելի հետաքրքիր բան, սկզբում սկսեցի մի քիչ իմ կարծիքով ոչ բարձր, բայց պետք է հենց սկզբից մի ուժեղ գործ ասեի, որ տպավորությունը առաջ հերթին լավ լիներ, դե…
Բանդուր Դարփինյան եւ Գրիգոր Գևորգյան, քաղաք Երևան։ Բարև ձեզ։ Դասի են եկել։ Լավ, դպրոցը որ մենք մենք ելույթներ ենք, բայց համենայն դեպս։ Չէ, կուզենանք մի երկու բառով անդրադառնանք ձեր հարցաթերթիկներին, այնուհետև արդեն անցնենք ելույթին, հա։ Արթուր, նշել եք սիրած մարզաձևը ուշու, ամենաշատը ինչից եք վախենում ուլերից եւ մեկնաբանություն կա, թե սա կատակ էր։ Կատակ էր, հասկանալի է։ Եվ մանկապարտեզ Հանեսի ժամանակում դերն է քաղացել Չեբուրաշկայի բաժանաղի դերը։ Բաժանաղը քիչեսնեք դա ո՞րն էր։ Կնոջ, քրոջ, ամուսին։ Կնոջ, քրոջ, ամուսինը։ Շնորհակալություն։ Եվ ո՞նց ստացվեց դերը։ Շատ վատ։ Շատ վատ։ Ձեր այս վախենալու բաները շատ հետաքրքիր է ստացվել, որովհետև տղաներից մեկը վախենում է ուլերից, մյուսը վախենում է կռիսի տղուց։ Քրիստո ձեզ մոտ թաղային հեղինակությունը։ Մանկապարտեզի հանդեսի ժամանակում դերն է խաղացել Զորոյի։ Մի խոսքով հետաքրքիր բաներ գրել եք տղաներ, հետաքրքիր բաներ եթե պատրաստել եք, հիմա արդեն կտեսնենք։ Սենարը դուք եք գրել։ Այո։ Շատ լավ։ Պատրաստ եք տղաներ։ Այո։ Ներկրոպ են գնաց։ Թավ ջութակահարույները։ Ես գլուխս պայթում եմ, չիտանք մի հատ կոֆե խմենք։ Օրի։ Երաշտական նորություններ։ Հայտնի վաստակավոր արտիստ եւ ճանաչված դաշնակահարուհի Աննան վաճառում է իր ուդը։ Մարզային նորություններ։ Այսօր գտնվել է Գյուղացի Ամբարոս Վետիկի բարոյականությունը։ Ջութակահարուհի Պողոսյանանին հենց նոր ուրախացա, որ տվեցինք նրա անունը։ Դուք վաստակեցիք 5000 դրամ, շնորհավորում եմ տղաներ։ Պատրաստ եք մասնակցել երկրորդ փուլին, որտեղ կարող եք վաստակել 25000 դրամ։ Այո։ Եթե չծիծաղեցնեք, կորցնեք 5000-ը։ Այո, պատրաստ։ Այո, երկրորդ փուլ։ Սկսեցինք։ Մարզային նորություններ։ Վարսիկ անգավ վատ շրջապատ մի օր գմբ։ Ստոպ։ Վարսիկ են ուրախացան։ 25000 դրամ տղաներ, շնորհավորում եմ, վաստակեցիք 25000 դրամ, ծիծաղեց Գարիկը։ Դուք հենց նոր պայմանավորվեցիք։ Այո։ Իրար հետ եւ հետագրքիր է, շարունակում եք, թե վերցնում եք գումարը։ Շարունակում եք։ Ինչպե՞ս։ Շարունակում են նրանք։ Երրորդ փուլ եւ 50000 դրամ սկսեցինք։ Երաշտական նորություններ։ Նվագախմբի փորձերից մեկի ժամանակ տրակել է պարկապզուկի պզուկը։ Մարզային տարածներում մահացեք միջև ամսի 4-ը եւ կստանաք գերեզմանակար Wi-Fi-ով։ Արտո Թունջ Բայաջյանը կես լիտրանոց շշերից անցել է 5 լիտրանոց բանկեկի։ 3 երեկոյան Հերիկնաս տատիկը շփոթելով հոգնայի սարքը ճնշման ապարատի հետ կորցրել է կամքի ուժը։ Stop. Տղաներ, դուք այսօր վաստակեցիք 50000 դրամ։ Շնորհավորում եմ ձեզ։ Մերսի։ Մասնակցում եք 4-րդ փուլին, որտեղ կարող եք վաստակել։ Շտապում ենք։ 100000 դրամ։ Իսկ եթե չծիծաղեցնեք, կորցնեք 50000 դրամը։ Չէ, գնանք։ Ուր։ Շտապում ենք, էլի Հաշարվում եք մասնակցել։ Ասեմ, այդ փողը տղեկը պետք է հասցնեն, հիմա ուշանում են արդեն։ Տղաները վաստակեցին 50000 դրամ, եկեք ծափարենք եւ ուղեկցեք դրանց։ Գարիկից եւ Հայկից կարող եք վերցնել գումարը։
մեր երիտասարդ շատ գոհ ենք։ Շատ ուրախ ենք, որ եկել ենք, մասնակցել ենք։ Հաճելի է շատ ու հետաքրքիր։ Այսօր այսքանը, եթե դու ամեն կիրակի պարտաճանաչ նայում ես մեր հաղորդումը եւ չես ծիծաղում, դա նշանակում է, որ դու չես ծիծաղում, բայց չգիտեմ խի ամեն կիրակի նայում ես մեր հաղորդումը։ Շնորհակալություն։ Եթերում կանխի գումորներ, կհանդիպենք մյուս շաբաթ։ Կիարամ ամառացի ընկերությունը, հաշվի առնելով բազմաթիվ հաճախորդների ցանկությունը, առաջարկում է ֆինանսական աշխարհի ապառիկ պայմանների լավագույն տարբերակները 0%, այո, տարեկան 0% տոկոսադրույքով։